Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բնականաբար որևէ նորմալ հայ, ազգային գիտակցությամբ հայ չի կարող անտարբեր մնալ եւ պետք չէ անտարբեր մնա։ Ցավոք սրտի միշտ չէ, որ ականատես ենք այդ փաստին։ Դրա համար որպես բնական հայեր, նորմալ հայեր, ադեկվատ հայեր պետք է արձագանքենք եւ ոչ միայն արձագանքենք, այլ զորավիգ լինենք այս ամեն ինչին։ Մեր կազմակերպությունը երկարատև տասնամյակների աշխատանքի ընթացքում միշտ եղել է Արցախի կողքին։ Բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել Արցախում եւ Արցախի համար։ Բնականաբար այս աղետալի ժամանակներում չէինք կարող անմասն մնալ այս ամեն ինչից։ Արցախցիները եւ Արցախը մեր հայրենիքի եւ մեր ժողովրդի անբաժանելի մասն են։ Եւ այդ տրամաբանությամբ անկարելի է հեռու մնալ այս ամեն ինչից։ Խորհրդակցության եւ քննարկման արդյունքում մենք մեր զորակցությունը հայտնեցինք այս շարժմանը, կրկին անգամ հավաստիացրեցինք, որ մենք Արցախի եւ արցախցիների կողքին ենք, պատրաստակամություն հայտնեցինք օժանդակելու այս շարժմանը, ինչ որ այսօր մեր գործունեությամբ արդեն անում ենք, բայց եթե կան որոշ ուղղություններ, որոնց վրա դեռ կարելի աշխատել եւ մենք դեռ անելիք ունենք, կրկին անգամ պատրաստ ենք այս ամեն ինչով զորավիգ լինել այս շարժմանը։ Կարծում եք այս ֆորմատը կհասնի հաջողության եւ որքան պիտի ենթադրենք կառավարությունը ականջալուր չի լինում եւ դադարեցնում է այդ 40 պլյուս 10 հազարականները, ամեն դեպքում խնդիրը առկա է եւ այս շարժումը դեռ ոչինչ չի կարողացել փոխի։ Ըստ ձեզ, որքան պիտի շարունակեն եւ ինչ այլ քայլերի պիտի գնան, որպեսզի արդյունքի հասնեն։ Կարծում եմ այս դեպքում կարող եմ փոքր փակագծեր բաց անել։ Ես այստեղ արտահայտվեցի այն բանի մասին, որ տպավորություն պետք չէ ստեղծվի, որ ընդամենը այս ամբողջ պայքարը, շարժումը այդ 40 պլյուս 10-ի շուրջ է, ինչը որ գուցեև որոշ շրջանակներ փորձում են ներկայացնել։ Ոչ, այստեղ գլոբալ, համազգային, համապետական, համաժողովրդական հարցեր են դրված եւ ներկայացնել այսքան նսեմ, ցածր ձևով եւ փոքրացնել, հասցնել միայն ֆինանսական կամ սոցիալական աստիճանի, դա վիրավորական է կրկին անգամ յուրաքանչյուր նորմալ հայի համար։ Այս շարժումը շատ ավելի լայն նպատակներ ունի եւ ոչ միայն այս շարժումը, համաժողովրդական այն շարժումը, ինչը որ միտված է պայքարելու հայ ազգի իրական իրավունքների համար։ Այնպես որ ինչ արդյունք կունենա, կարծում եմ, որ երբևէ հուսալքվելը սխալ է։ Որևէ անգամ, որևէ ժամանակ, նույնիսկ ամենա այսպես ճգնաժամային իրավիճակներում կամ անհուսալի թվացող ժամանակներում հուսալքվելը սխալ է։ Մենք պետք է օգտագործենք յուրաքանչյուր հնարավորություն, գնահատականներ տալ ուր կտանի, այս պահին կարծում եմ անշնորհակալ գործ է, բայց մի բան հստակ է, որ պետք չէ հուսալքվել։ Աշխատանքը որևէ ժամանակ պետք է տանել։